Դուք էլ եք, հա, Մարմարիկ համայնքից, որտեղից եք։ Ես Կաքավաձորից եմ, ես Կողի գյուղից եմ։ Եկել եք, մասնակցեք աշխատանք։ Հա, եկել եմ, երրորդ անգամն եմ գալիս։ Հա, պապը իմ ընկերն է։ Այդ կարող ասեմ։ Ձեր մոտ ինչ վարկածներ կան, ինչ խոսակցություններ են շրջանառվում, ընտանիքի անդամները ինչ ինֆորմացիաներով են կիսվել։ Ես ինչ ասեմ, ինձ թվում է, որ երեխեն ջուրը չի երևում։ Այդ ձևի ա թվում։ Տարօրինակ ինչեր են նկատել համայնքում, որ նման վարկած կա։ Ես չեմ կարող ասել ինչ են նկատել, ինչ չեն նկատել։ 2 տարեկան երեխեն ոնց կգերկանգներ ջուրից։ Այդպես։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Պրոստը ափսոսում ենք, էլի քորպ երեխենք։ Ընտանիքի հետ ծանոթ եմ, լավ գիտեմ, խելոք են, հավեսին ընտանիք են։ Էլ եմ կրկնում, պապը իմ ընկերն է։ Էդ կարող ասել, ախր։ Ինչ սպասելիքներ, հույսեր կան։ Վերևը Աստված կա, էլի երևի գտնվի երեխին։ Ծնողները մեղք են, էլի ես։ Ահա որ բան է։ Գյուղից էլ են, հա, մարդիկ մասնակցում, Անպայման, հա։ Սա Հայաստան է մասնակցում, են այ ախպեր ջան։ Ինչ ասեմ։ Իսկ նմանատիպ դեպքեր նախկինում եղել են, հա, որ, չգիտեմ, գետնը ընկնեն։ Հա, ասում են եղել են, ես չեմ հիշում։ Ինչ որ Մեղրաձորում ա անգել ինչ որ մի հատ երեխա։ Ես իմ այդ, որ գրում են այդ Facebook-ում էդ եմ, էլի, կարդացի։ Եթե չէ եղել ա պատմություններ, Ծովինարում են ընկած, բան։ Չէ, ես գետը նկատի ունեի։ Հա, ինչ որ Մեղրաձորում մեկը ընկել ա ինչ որ, տենց ասում են, քանի տարի առաջ էլի։ Էդ կարող ասել, ցավոք։